Իմ կարծիքով ընդհանրապես վերջի երևի 3 շաբաթվա ընթացքում, վերջի 20 օրվա ընթացքում մենք տեսնում ենք, որ որոշակի այսպես սիրախաղեր են սկսվել, հա, որոշ քաղաքական սպեկտրի կամ հասարակական սպեկտրի ուժերի հետ, որոնք ավելի շատ հարում են, այսպես ասենք, հասարակական քաղաքացիական հասարակությանը, դա, տեսեք, եղավ այդ հայտնի որոշումը, օգոստոսի 22-ի կառավարության որոշումը, որով ֆինանսավորվեցին 2 հասարակական կազմակերպություններ, որոնք հիմնականում ասոցիացվում են, ասենք, նույն Սորոսյան հիմնադրամների հետ, մյուս կողմից որոշակի կարծես թե բանակցություններ են գնում հենց նման նույն շրջանակների քաղաքական ուժերի հետ, որոնք ուղղակիորեն այսպես չեն կապվում դրա հետ, բայց այնուամենայնիվ վերլուծական շրջանակները շատ դեպքերում իրենց էլ են ասոցիացնում այդ շրջանակների հետ։ Հստակորեն նշում եմ, որ Չուխազյանը Սորոսի հիմնադիրն է։ Դա նշելու հարց չէ, դա կենսագրություն է, այսպես ասեմ, ինքներդ էլ կարող եք տեսնել, համենայն դեպս ես էլ այդ ինֆորմացիան կարդացրա, այնպես չէ, որ ես չգիտեի, բայց ես այդ ինֆորմացիան նաև կարդացի և դա դժվար է ժխտել համենայն դեպս, այսինքն կա այդպիսի փաստ, և 3 հանկարծ Դավիթ Սանասարյանը հայտարարեց, որ իրենք դիմելու են արդեն դատական ատյաններին, որպեսի վերանայվեն քրեական գործը։ Ես կարծում եմ, որ այս խառնաշփոթը, որ հիմա կա քաղաքական դաշտում, ինչ որ չափով նաև հենց իշխանության ներսում եղած տարաձայնությունները, որոնք նույնիսկ երբեմն տպավորություն կա, որ բերելու են տրողման, կարծում եմ, որոշակի անվստահություն է առաջացնում նույն վարչապետի մոտ, և վարչապետը փորձում է, այսպես ասենք, նոր պայմանավորվածություններ ձեռք բերել, խաղի նոր կանոններ հաստատել, հենց կապված հենց նույն այդ թեժ աշնան հետ, քանի որ ասում եմ, բազմաթիվ հարցեր կան, որոնք պետք է լուծվեն, և այս պայմաններում վարչապետը, կարծում եմ, հույսը չի դնում միայն իր քաղաքական, այսպես մաքուր իր քաղաքական թմի վրա, որովհետև պրակտիկան ցույց տվեց, որ այդ քաղաքական թիմը ոչ միշտ է, որ սարիպես, այսպես ասեմ, կանգնած է լինում վարչապետի մեջքին, և հակառակը այն ուժերը, որոնց հետ հիմա ինքը բանակցում է կամ որոշակի ինչ-որ գործարքների է գնում, այսպես ասեմ, իրենք բավականին լուրջ ազդեցություն են թողում քաղաքական մթնոլորտի վրա, և նույնիսկ սպառնում են նույն իշխանական համակարգի, իշխանական այդ ուժի մոնոլիթ լինելուն, հա, այս միասնականության վրա։ Ես կարծում եմ, դրանով է պայմանավորված, որ վարչապետը սկսել է բանակցություններ վարել նաև, ինչպես դուք եք նշում, որոշակի մարգինալիզացված, հա, ուժերի հետ, ինչ-որ, իմ կարծիքով ինչ-որ երաշխիքների մասին է, որ կամ գուցե բացատրության կարիք կա, ինչ-որ հարցեր են կուտակվել, բազմաթիվ հարցեր կան, որոնք իսկապես անհասկանալի է, թե ինչ դիրքորոշում է, ասենք, ընդունում իշխանությունը այս կամ այն հարցից շուրջ, որովհետև գլխավոր պրոբլեմներից նաև մեկը այն է, որ իշխանությունը շատ քիչ կանխատեսելի է մի շաբաթվա ընթացքում, նույն ամուսարի շուրջ մի 2-3 որոշման տարբերակներ հնչեցվեցին, եթե չասեմ, որ սկզբից հայտարարվեց, որ շահագործումը լինելու, հետո կես քայլ հետ գնաց, հետո նորից հիմա կարծես թե դեպի շահագործումն է տրամադրված, այսինքն ոչ մի բան չես կարում հասկանաս, դրա համար ես կարծում եմ նույնիսկ նույն սասնածռերի համար կարծում շատ հետաքրքիր էր ի վերջո հասկանալ ինչա կատարվում, որովհետև դա ոչ միայն ներքին քաղաքականությանն է վերաբերվում, նաև արտաքին քաղաքականության ասպարեզում, տեսեք, մի կողմից այդ Շիշկինի բանը, կարգավիճակ տալը, ապաստան տալը, մյուս կողմից Լեհաստան չգնալը, տեսեք, դա լոգիկայի տեսակետից, քաղաքական տրամաբանության տեսակետից իրար հակասող բաներ են, այսինքն նույնիսկ ճկունությունը, քաղաքական ճկունությունը ունի իր սահմանները, այսինքն ես կարծում եմ ամենագլխավոր խնդիրը, որ ունի այսօրվա իշխանությունը, արտաքին քաղաքական, այդ թվում նաև դաշտում, ներքինի մասին ասացի, դա այն է, որ արտաքին քաղաքական պարտներները ոչ միշտ են հասկանում, թե ինչ է ուզում այսօրվա իշխանությունը, այսինքն կանխատեսելիության խնդիր կա։
Հիմնական խնդիրը, որ մենք ասում ենք, իմ կարծիքով, օրինակ շատ են, չէ՞, ասում են, օրինակ Ռուսաստանը ինչ խնդրեմ ունի։ Հա, Ռուսաստանը ոչ մի խնդրեմ ստրատեգիական առումով չունի, որովհետև այն ինչ որ անում է Փաշինյանը, անում է նույնիսկ ավելին, քան նախկին իշխանությունները։ Ռուսաստանի համար։ Այո, այո, հենց Ռուսաստանի համար։ Եվ Սիրիա զորք ուղարկելը, եւ քվեարկությունները մակում, եւ ամենտեղ, եւ Լեհաստանի ես դեմարշը, եւ այլը, եւ այլը, եւ այլը, եւ ԵԱՏՄ-ի միջելուց ամրապնդման գործում, որի մասին գուցե դեռ կխոսենք, այս կապված, ես կարծեմ ստրատեգիական առումով որևէ խնդիր չկա։ Կա, այսպես ասեմ, կանխատեսելի լինելու խնդիր, այսինքն իզ դա գալի, իզ դա բերում է նաեւ վստահության։